Եթե այսօր հայկական լեռնաշխարհի տարածքից հայտնաբերված գանգաբանական տիպերը ընդգրկում են ողջ Եվրոպայի դրասային բնորոշ ձևաբանական հատկանիշները, ապա ինչու չմտածել, որ հայկական լեռնաշխարհում ի սկզբանե եղել են նաև պիգմենտավորման տարբեր երանգավորումներ, այդ թվում նաև բաց և մուգ պիգմենտավորված գույները, խտացումները, այդ գույների խտացումները։ Ըստ էության, արտաքինը կարևորագույն դեր է ունեցել ոչ միայն մարդու կերպարը ներկայացնելու, այլ թերևս նաև դրա էթնիկական հատկանիշները նշելու համար, ինչը կարող է հանդիսանալ նաև մեր հայ ինքնանվանումը։ Բանն այն է, որ տարբեր բացատրություններից զատ մի շատ կարևոր հանգամանք կա։ Հայ բառը, հայ, հայել, հայացք, հայելի, նաև տեսնել, նայել է նշանակում։ Հնարավոր է, որ աչքերի գործողությունը, ֆունկցիան, այն կարևորագույն հատկանիշներից մեկն է հայկական լեռնաշխարհում, որ նաև էթնիկական բնույթ և նշանակություն է ձեռք բերել։ Այս առումով ես կցանկանայի բերել մի քանի հետաքրքիր զուգահեռներ, որոնք պահպանվել են նաև Վանի բարբառում։ Հայկ անունը Վանի բարբառում հիշատակվում է նաև Խեք ձևով, դա նաև Օրիոն աստղային համաստեղությունն է, և Խենք Վանի բարբառում հիշատակվող ուրեմն արտահայտությունը, որը նշանակում է «խոսում ենք»։ Խոսելով հայերի գույնային հատկանիշների մասին ընդհանրապես և աչքերի գույնի մասին մասնավորապես, ես կուզեի ասել նաև մեկ այլ գունավորման մասին, որը խիստ ծպտված է և թաքնված է հայոց մեջ, դա շեկությունն է։ Շեկության գունավորումը պետք է փնտրել պիգմենտի մեջ պղնձի միկրոէլեմենտի առատության ուրեմն պարագայում։ Այդպեսի մի ուսումնասիրություն իմ ռուս կոլեգաներից մեկը արել է, ստուգելով միկրոէլեմենտների բաղադրությունը տարբեր ազգերի մազի մեջ, և պարզվել է, որ առաջավոր ասիական էթնիկ հանրությունները և հատկապես հայերը բավականին առատ պարունակություն ունեն պղնձի իրենց մազի ուրեմն քիմիական բաղադրության մեջ։ Բացառված չէ, որ մեր ազգացին նահապետ Հայկը, որին խորհրդանիշը ներկայացնում է որպես Խայտակն, այսինքն վառվռուն աչքերով, և կրակի որդի Վահագնը, կրակագույն արտաքինով, որի աչքերը համեմատվում էին արեգակների մեջ, իրենց կերպարների մեջ մարմնավորում էին արխայիկ մեծ իրականությունը։ Զուգահեռներ կան նաև այլ առումով։ Հայեկ նշանակում է դիտակետ, նավի դիտակետ, որտեղից դիտում էին հեռուն։ Հայյակ բառը տեսուչ վերակացու է նշանակում, այսինքն մենք ունենք որոշակի բառակազմ, բառախումբ, որտեղ հայ բառաշմատը ոչ միայն էթնիկական հատկանիշ է, որը պահպանվել է մեր ինքնանունն է դարձել, այլ նաև որոշակի գործողություն է ցույց տալիս։ Տեսեք, զարմանալի բան է, բայց շատ քիչ է լինում, որ մենք բոլորս կարողանում ենք լիաթոք, լիարժեք ուրախանալ։ Անպայման մեր ուրախության մեջ մի ինչ-որ տխրության բան կա, անպայման մտածմունքային ինչ-որ բան կա, շատ քիչ է լինում, որ կարողանում ենք լիովին նվիրվել ուրախությանը, ոնց որ նույնիսկ մի տեսակ ամոթ լինի լիարժեք ուրախանալուն, ոնց որ ասում ես, ոնց, ախր, բա մեր պատմությունը, մեր ազգը, մեր իրավիճակը և այլն, գիտեք, դա ազդում եմ դրսևորման, մարդու վարքի դրսևորման վրա։ Բնականաբար շատ հետաքրքիր մի հանգամանք կապված է նաև աչքերի պաշտամունքային բնույթի հետ, որը նաև դրսևորվում է հայկական լեռնաշխարհում։ Հնդեվրոպական մի շարք ժողովուրդների մոտ, սկսած սկանդինավներից մինչև Բալկաններ և նաև հայկական լեռնաշխարհ, աչքը առնչվում է նաև ջրի հետ։ Օրինակ Օդինի մոտ, սկանդինավյան առասպելներում, Օդինի աչքերից սկիզբ էր առնում գետը, և բալկանյան, խեթական, սլավոնական, որոշ սեմական լեզուներում նաև աչքը և աղբյուրը նույն արմատն ունեն։ Այսպեսին նաև հայերի մոտ ակն և աչք բառերը նշանակում են և աչք և աղբյուրի սկիզբ։ Դրա լավագույն զուգահեռները ակնալիճն է, և իհարկե մեր հրաշալի առասպելներից մեկը, որը շատ լավ մշակվել է Թումանյանի կողմից, դա Փարվանայի վերաբերյալ առասպելն է, որտեղ աչքերի արդյունքները վերածվում են լճի։ Այսինքն ակ, աչք, հայել արտահայտությունը ունի և էթնիկական, և վարքագծային, և նաև որոշակի տեսական իմաստաբանություն։ Իհարկե
եթե մենք խոսում ենք նրա մասին, որ հայի աչքերը գեղեցիկ են, արտահայտիչ են, մենք միշտ համեմատություն ենք կատարում։ Ասում ենք, օրինակ, այս ազգինը այդպես չի, իսկ այս ազգինը այդպես է։ Եվ իհարկե մենք ունենք ձգտում, որ մեր հայացքը, մեր աչքերը լինեն ավելի գեղեցիկ, քան ուրիշներինը լինեն ավելի արտահայտիչ։ Ես կողնակից եմ դա դիտելու որպես յուրահատկություն։ Եվ այն կարևոր հանգամանքը, որ մեր նախնիները նաև մենք մեր ինքնությունը և մեր ինքնագիտակցումը և մեր կերպարը պատկերացնում ենք գլորագանգության, ընդգծված քթի և աչքերի մեջ, միգուցե կարելի է բացատրել նաև այն հանգամանքը, որ առաջինը ինչ անկալում ենք մենք ոչ թե սրտով, ոչ թե ձեռքերով, ոչ թե վարքագծով, այլ աչքերով է։ Այսինքն այն ամենը, ինչ առաջին հերթին մտնում է մարդու հոգու մեջ, նրա կերպարի մեջ, դա գալիս է աչքերից և ոչ միայն իր, այլև դիմացինի աչքերից։ Աչերը դե ծով են արած և ուները դե իթու խամպեն, այդ քո պատկերդ ու սոտախդ ի զարդին կարմիր տերև են։ Այսպիսով հայի աչքեր հասկացությունը ոչ միայն ազգային անձնագիր է բնորոշում, այլ նաև լուրջ ներշնչանքի աղբյուր է հանդիսացել պոետների համար։ Թուխ աչքը թուխունք ունիս, թուխ մազեր, կուլակը դիհոքիս, աչերը դու հանց ունիս, աչները ձախն խորով է, ունքերը դու հանց ունիս, որ Շիրազն է հիմնեքան է։ Լավ կլիներ, որ այդ թախծոտությունը մեր մոտ լինի ոչ թե մշտական երևույթ, այլ այն ժամանակ, երբ որ թախծոտությունը պետք է, երբ որ դա իրոք արտահայտում է այն իրականությունը, որ պետք է թախծոտ լինի։ Խոր են քո հուր աչքերը, հուրը իմ հուրն է այրում, սիրտս երգում է հրում, խոր են քո հուր աչքերը, հուր են քո սուր տեգերը, հուրդ վարված իմ հրում, խոր են քո հուր աչքերը, հուրդ իմ հուրն է այրում։